Եկեք բացատրեմ, թե ինչի համար է կարևոր մակրոէկոնոմիկ նորություններին հետևելը ու ինչպես կարող եք ռեալ գումար աշխատել, հասկանալով այս նորությունների տատանումները։ Առաջինը, կցանկանայի ցույց տալ հետևյալը, տեսեք, սա երեկվա նորություններն են մակրոէկոնոմիկ, հա, տեսնում եք, նորզելանդական, ճապոնական, ավստրալիական, չինական, շվեյցարական, եվրո եւ այլն լուրերն են, ինչպես նաև այստեղ իր իմպակտն է, այսինքն ինչքան ուժգնությամբ է շուկային ինչ որ ձևով ազդում։ Այստեղ կրիպտո թրեյդինգի համար մեզ համար կարևոր է հիմնականում եվրոյի կարմիրները, ինչպես նաև դոլարի կարմիրները։ Երեկ բնականաբար մենք չենք ունեցել եվրոյի կարմիր, բայց դոլարի կարմիր ունեցել ենք, JOLTS job openings էր, որը որ 7.20 միլիոն էր, ակնկալվում էր 7.1 միլիոն, այսինքն անկում էր ակնկալվում, բայց փոխարենը մենք ստացանք 7.39 միլիոն։ Հետևաբար, սա դրական լուր էր դոլարի համար ու նույնպես բիթքոյնի համար, ու եկեք ցույց տամ, թե ինչ տեղի ունեցավ բիթքոյնի հետ։